Իրականում կամուրջը չենք ավարտել։ Կամուրջի մի կողմն ենք ավարտել, հիմա տեղափոխում ենք հաջորդ կողմ, ուստի մեր հայրենակիցներին, վարորդներին դեռ մի որոշ ժամանակ տանջենք։ Խնդիրը ինչու՞մ է կամուրջների հետ կապված, որ այսպես է։ Հայաստանում չկա որևէ արտադրամաս, որտեղ պատրաստի ինչ-որ բաներ կան արտադրված, երբ որ կամուրջը քանդեն, գնան ինչ-որ տեղից գնեն, բերեն սկսեն տեղադրել։ Երկու խնդիր կա, երբ որ երբեք չեն կարողանում կամուրջի նախագիծը ճիշտ տանել, այսինքն կամուրջը ինչ նախագծվում է, հետո երբ որ քանդում բացում են, մի շարք խնդիրներ է բացվում, որոնք տեսանելի չեն։ Հիմա այս ծրագիրը այստեղ է որպես լրացուցիչ գումար, տալիս ենք դրա համար, այսինքն այնինչ այս կամուրջի համար գիտեինք, որ պետք էր անել, բացելուց հետո պարզվեց, որ այլ հատվածներ այդ պայթյունից հետո ավելի շատ է վնասվել, քան նախապես ենթադրվում էր, ուստի լրացուցիչ աշխատանք առաջացավ։ Այսինքն բացում են, տեսնում են լրացուցիչ աշխատանք, ծրագրի փոփոխություն, գնում են բետոն արտադրողին նոր պատվեր են տալիս, որոշակի չափերով նոր արտադրի, բերեն տեղադրեն։ Դրա համար հաճախ մենք անցնում ենք, տեսնում ենք ճանապարհի վրա ակտիվ աշխատանք չկա, զարմանում ենք ինչի չեն ակտիվ չեն աշխատում, խցանում կա, բայց ինչ որ մի գործարանում այդ կամրջի համար բետոնե, սալեր կամ այլ դետալներ են արտադրում, հիմնական խնդիրը սա է։ Մենք կարծում ենք հիմա այս մեծ ծավալի կամուրջների շինարարությունը, որ սկսել ենք, այս ոլորտը կակտիվանա և կփորձեն արագ աշխատել մեր գործընկերները, որպեսզի դետալները շատ ավելի արագ պատրաստեն, նոր բերեն տեղադրեն։ Այսինքն դրանք ստանդարտ չեն, դրանք հիմնականում կամուրջը բացելուց հետո նոր պատվիրվում են, ինչն էլ բերում են նրան, որ որոշակի ժամանակ ավելի երկար է տևում։ Պարոն Սանսան, դու կստեղության նույն ասցիք, ինչ ես, բայց ուրիշ բարերով, խոսքը նրա մասին էր, որ եթե փակում ենք, փակենք ընդ սեզոնի, որ այդ ճանապարհի օգտագործման պիկին չփակենք, ասենք նվազապարզ է, որ անհարմարություններ լինելու են։ Ես ասում եմ, մենք այդ կամուրջը շինարարություն սկսեցինք այն ժամանակ, երբ որ սեզոնի պիկը սկսվեց, և այդ հատվածի, դեպի Սևան գնացող հատվածի աշխատանքը ավարտեցինք այն ժամանակ, երբ որ ավարտվեց։ Այսինքն կարող ենք կամ չգիտեմ այլ կերպ պլանավորել, էլ չեմ ասում, այո, պլանավորման խնդիրը, էլ չեմ ասում մնացած բաների մասին։ Ինչ-որս մի ժամանակ, երբ որ խոսում էի, որ էլի այդ նշանները, այդ ծռած տրակտորի տակ ընկած, այդ նույն տեղի մասին էի ասում, որ ասենք ենթադրենք, այդ ես չգինեմ, այդ շինարարության հրապարակը, որ գծանշում են, այդ ժապավենը ինչ արժի։ Շինարական ընկերություններին ասեք, եթե փող չունեն, որ նորը առնեն, ասենք ամեն անգամվա համար, ասենք 5 տարի օգտագործած իրար կարգը, ասենք թող գան կառավարություն, մենք տանք այդ մի քանի հազար դրամը, գնան առնեն։ Այս թեման ինչքան կարանք անընդհատ մենք խոսանք։ Իրոք անցնում ես, պատկերացրեք, չէ, ինչի մասին է խոսքը, ժապավենը, սովորական ժապավենը։ Նայում ես 82 թվից այդ ժապավենը, որտե շինարարություն են ունեցել, սովորական պլաստիկի ժապավենը, կամ ասենք այն ինչ-որ զգուշացնող նշաններ են, դրոշներ են, այս խորհրդայնության դրոշինիկների թևը այն ժամանակվանից պահածը բերում են, կախում են։ Սա կարա թվային այնքան մանրուք բաներից ենք խոսում, բայց իմ խորը համոզմունքն է, այն մեծ բաները, որ արտահայտվում են, այս հենց մանրուքներից են իրանք ձևավորվում ու գալիս են, հասնում են այդ տեղին։ Ես սրանից հետո իրոք որտեղ անցնեմ, տենամ չկա, կանխիկ կաշխատեմ, քարտիցս կհանեմ, կիշնեմ 2000 դրամ կտամ, կասեմ գնացեք նոր բան, կամ էլ այդ բաներից առնենք, մեքենաներում պահենք, անցնելիս արագ փաթաթենք, նոր շարունակենք մեր ճանապարհը։ Շատ լավ, խնդրեմ այլ դիտարկումներ։ Ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։